Հայաստանի պատմամշակութային կոթողներն ու հուշարձանները ներկայացնելիս Երկիր Մեդիան առաջնորդվել է պատմական Հայաստանի քարտեզով։ Հատուկ գործողումներով, բացառիկ նկարահանումներով, մասնագիտական դիտարկումներով ներկայացվել են ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ Արևմտյան Հայաստանի և Ջավախքի պատմամշակութային կոթողներն ու հուշարձանները։ Ճանաչողական հոլովակներով անդրադարձել ենք նաև հայոց բնաշխարին իր ողջ գեղեցկությամբ։ Հայաստանը դեռ շատ գողտրիկ անկյուններ ունի, որոնք պետք է բացահայտել։ Միասին մենք կարող ենք ավելին։ Միացիր։